حسینی Aytar Müşen'de bu yeşil gideyi bu partinin patronu İmpi kısmında en iş atmanı için gideyi. Bu hemen verilmeyiz mi? Belki Şakı Mavanı, Barın Paşinyan'ın en tezi bu şovur ne? Tezi iş bana çattı. Açık yer gitti, şovur ne? Şatla. Kima henüz bu İnç որ բաներ վերևներում որոշում և իրագործում առանց մարդկանց կարծիքը հարցնելու նորից դառնում է ուրեմն ոչ թե ժողովրդավարություն, այլ հրամայավարություն։ Ուրեմն ինչ տեղ ունեցավ, որոշեցին, տեղյակ պահեցին ժողովրդին, որ մենամուն փոխում են։ Բայց կարող ես չգնաս, մտնես կոլեկտիվ, նորմալ է մարդկանց եմ խոսես, բացատրես, ինչի համար, ինչ բաներից դրդված եւ այլ։ Ես տեսա հեռուստատեսությանը, ինչպես օպերայի ժողովի հետ նստեց, եւ ինչպես Փաշինյանը մանրակրկիտ բացատրեց, թե ինչն է պատճառը։ Ինչի հետևանքով է, որ պարոն Օպելյանին ոչ թե ազատում են թատրոնից, այլ տարօրինի պարտականությունից։ Ենթարկել նշեց։ Ենթարկելով ասեց, եթե այս կետերից որևէ մեկը սխալ է, ես կպատժեմ այս բանը ինֆորմացիայից տվողին, կպատժեմ։ Տեսա, որ մարդավարի խոսում է։ Եվ ես չգիտեմ ինչքանով ընդունեցին օպերայի հետ, այնպես ասում են, այդ հայտարարությունները ծեր ինչպես բան, բայց ես մտավորական եմ, ասում են դեպքում, ուրեմն ես պարտավոր եմ հարցը դիտել տարբեր ասպեկտներով, վերլուծ է, որտեղ եթե չեմ վերլուծում, ես դառնում եմ ֆեյսբուքյան օգտատեր, ես ինչ են անում կամ դժգոհում են, գովում են, այդպես չի կարող դիտել, պետք է անպայման լինի անալիզ երևույթները վերլուծելու հասկանալ։ Հիմա Տիկին Նազենին պետք է մինչ այդ հրամանը տանը նախապատրաստել, մտնել, խոսել, բացատրել, ինչ է պատճառը։ Ուրեմն ինչին եմ ես դեմ դրան դեպքում, որ իրեն ազատ են գործից։ Ասում են օրենքը այդպես է սահմանվում։ Ըստ իս օրենքը անընդհատ պետք է փոխել, փոփոխել։ Եվ ոչ թե փոփոխել, որտեղ հիմա սա է ձեռնտու փոխեցին, հետո նայա ձեռնտու, որ ես պաշտոնեն լինի, նորից փոխեցին, հետո նորից փոխեցին, հետո դառնում է, որ ես ուրեմն բան, խաղու պարտ չէ։ Հիմա մեր հարևան Վրաստանում թատրոնի գեղարվեստական ղեկավար և տնօրենը մեկ անձ, ոչ մեր թատրոնի կառավարիչ, նա է կառավարիչ։ Շուտով իրեն եք հանել, ասում են չէ։ Աջան։ Այդ տրամաբանությամբ շուտով իրեն եք հանել։ Ասում են երկոսը կարավարիչ։ Երկու բավան ու իկնյան չէ, երկու։ Որ է, ով։ Վրաստան։ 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 Դնոր են կարկան միջ է նշանարկում, որը հետևում է ֆինանսական հարցերին և նրոյս ներեց եք ուսերին բաղյավար, պատաչում է լինում ես դնոր է։ Մեզ մոտ էլ է այդպես եղել, Աճեմյան են և գեղարստեղան կավար է և տեսեք, որն է ավելի օգտակար տվյալ հանգամանքում, թատրոնի համար։ Բերում են թատրոն լրի օտարոցի մի ազնավորություն, որը ոչ թատրոնից հասկանում է, ոչ իր սիտը ցավում է։ Գալի նստում են, որ փող բառան են ինչ-որ տեղից հայթայթ են բան, ախր հետ վերիքը է, զզվեցին դեպի հետ։ Ուրեմն ես ասեմ, դու թատրոնում որտեղ ես հիմա ներկայ ասված որպես գեղարվեստական խորհրդական, ունեինք փայլուն, տնօր փայլուն, երեք բոլորը գիտեք, հիմա բանի քաղաքապետի տեղակալը,
Ձեր թատրոնում ինչ վիճակ է